Ամփոփ տեղեկատվությամբ իրական զուրերը շարունակում է իր աշխատանքը Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում, տաղավարում կաշխատի Յուրա Վահանյանը, բարի ուշ երեկո։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեխաների պաշտպանության միջազգային օրվա արթիվ այցելել է տարբեր բնակավայրեր, զրուցել երեխաների հետ, նրանց պաղպաղակ հյուրասիրել։ Տեսանյութը վարչապետի տիկին Իմ Քայլը հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Աննա Հակոբյանի Facebook-յան էջում է տեղադրվել։ Երեխաների իրավունքների պաշտպանության օրվա արթիվ Հանրապետության նախագահի նստավայրում հյուրընկալվել են 2021-2022 թվականների մշակույթի, կրթության և սպորտի ոլորտներում նշանակալի հաջողություն արձանագրած մի խումբ պատանիներ։ Երեխաները նախշրջայց են կատարել Հանրապետության նախագահի նստավայրում ծանոթացել շենքի պատմությանը։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյանի հետ միասին ողջունել և շնորհավորել են պատանիներին։ Մաղթում եմ ձեզ նշանակալի հաջողություններ ուսման բնագավառում, ստեղծագործական նորանոր հորիզոններ։ Պետք է մշտապես ձգտեք գիտելիքներ ստանալ, կատարելագործվել, մայրենի լեզվի, հայրենի պատմության և աշխարհագրական իմացությունը խորացնել։ Իսկ մենք կանենք ամեն ինչ խաղաղ երկինք և կայունությունը ապահովելու ձեր իրավունքները պաշտպանելու համար, նշել է նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Ջերմ և անմիջական մթնոլորտում Հանրապետության նախագահը պատասխանել է նաև երեխաներին հետաքրքրող մի շարք հարցերի, այնուհետև նախագահական նստավայրում մեծ դահլիճում երեխաները կատարել են հայտնի, ինչպես նաև իրենց հեղինակած ստեղծագործություններից մի քանիսը։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյանը շնորհավորական ուղերձ է հղել երեխաների պաշտպանության օրվա կապակցությամբ։ Ուղերձում մասնավորապես ասված է. Սիրելի երեխաներ, սրտանց շնորհավորում եմ ձեզ և ձեր ծնողներին երեխաների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ։ Երեխաները մարդկության մշտնջենական պարգևն են, գոյատևման առավոտ չան։ Մանկական անհոգ թոթովանքն ու լուսապայծառ ժպիտը յուրաքանչյուր հայ ընտանիքի հիմքն են և ազգի շարունակական առաջընթացի գրավականը։ Ազգի և մարդկության համար առողջ և խելացի անձ, պատասխանատու օրինապահ, ազնի և բարեպաշտ քաղաքացի դաստիարակելը ոչ միայն ծնողների պարտքն է, այլև պետության կարևորագույն առաքելություններից մեկը։ Հայրենի պետությունը և իր համապատասխան կառույցներն ամուր պատվար են ձեր իրավունքների պաշտպանության համար և երաշխավոր ապագայի անխաթար կերտման գործում։ Պետությունն անսասան է ձեր կրթության, մշակույթի և սպորտի ասպարեզներում զարգացման համար բոլոր անհրաժեշտ և պատշաճ պայմաններ ստեղծելու, իր գործառույթներն իրականացնելու առումով։ Սիրելի երեխաներ, կրկին շնորհավորում եմ ձեզ երեխաների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ և մաղթում առողջ, խանդավառ մանկություն, խաղաղ, անապ երկինք և լուսավոր ապագա։ 1950 թվականից հունիսի 1-ը նշվում է որպես երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օր, օրվա խորհրդին համահունչ երեխաների պաշտպանությունը արդյունավետ և խորքային դարձնելու համար աշխարհում բազմաթիվ փաստաթղթեր են ստորագրվել, սակայն հաջորդ տեսանյութը ոչ թե օրենքների և փաստաթղթերի մասին է, այլ տոնի իրական տերերի, երեխաների, թե ինչպես են հաղթանակ զբոսայգում երեխաներն օգտվել անվճար ատրակցիոններից ու ինչպիսի մթնոլորտ էր այգում, ներկայացնում է Անդրանիկ Ավետիսյանը։ Ամեն տարի հունիսի 1-ին աշխարհը մանկանում է երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրն է։ Հայաստանում ևս օրվա խորհրդին համահունչ ամեն տարի իրականացվում են տարբեր միջոցառումներ, տոնը նշում են հանրապետության բոլոր մարզերում և Երևանում։ Այսօր իրավիճակի տերը և օրակարգ թելադրողը մանկությունն է ու երեխաները։ Մանկական տոնը ավելի երջանիկ դարձնելու համար արվում է ամեն հնարավոր բան։ Հաղթանակ զբոսայգում ենք, շուրջ բոլորը փուչիկներ ու տոնական ատրիբուտներ են։ Զբոսայգին այսօր ուրիշ տրամադրություն ունի։ Երեխաների համար շոու ծրագիր մանկական հեկատների հերոսների մասնակցությամբ, այնուհետև ժամը 18-ից սկսած մինչև ուշ երեկո շոու համերգային ծրագիր Հանրապետության լավագույն աստղերի մասնակցությամբ, իսկ ժամը 10:30-ից ներկոց սպասվում է շատ շքեղ հրավառություն։ Լինել են նաև անվճար, բացի մեր ատրակցիոններից, անվճար ծովացուցիչ ճամփելիքների, պաղպաղակների հյուրասիրություն, անվճար բոլորը մեր երեխաների համար։
Ինչ քշնավոր ես երեխաներին։ Բարի լինեմ պապայի մամային, կշնորհավորեմ, որ իրենք միշտ երջանիկ լինեն։ Նկարում ես։ Ես ուզում եմ, որ միշտ երեխաները ուրախ լինեն, ամեն ինչ լավ լինի։ Լավ դերից։ Անդրանիկ Ավետիսյան, Շորա Հովսեփյան, իրական լուրեր։ Շենգավիթ բժշկական կենտրոնում լույս աշխարհ եկած եւ բուժվող երեխաներին շնորհավորելու եւ ժպիտներ պարգեվելու համար Հայաստանի փոքրիկ երգիչների կրտսեր սաներն իրենց ելույթով հանդես եկան հենց բուժկենտրոնում։ Երաժշտությունը բուժում է խորագրով, միջոցառման նպատակն է բուժել սիրո եւ արվեստի միջոցով։ Թե ինչի մասին է խոսքը, կներկայացնի Անի Մնացականյանը։ Հունիսի 1-ին Շենգավիթ բժշկական կենտրոնի սպասասրահը վերածվել էր կախարդական համերգասրահի։ Հայաստանի փոքրիկ երգիչները մայեստրո Տիգրան Հեքեքյանի գլխավորությամբ համերգային ելույթով հանդես եկան այստեղ ապակինվող երեխաների, օրը վերածելով տոնի։ Մենք այսօր եկել ենք այստեղ, որպեսզի ուրախացնենք երեխաներին։ Բոլոր երեխաներին մաղթում եմ առողջություն, թող հիվանդ չլինեն։ Ես այսօր տանելու եմ ճանճի դերը, ինձ կտեսնեք համերգի մեջ։ Մաղթում եմ բոլորին հաջողություններ։ Երեխաներին մաղթում եմ առողջություն, երջանկություն, երկար տարիների կյանք։ Սիրելի մանուկներ, շնորհավորում եմ ձեր հունիսի 1-ը, ուզում եմ, որ դուք միշտ առողջ լինեք եւ միշտ ժպիտը ձեր դեմքին լինի։ Ես ուզում եմ, որ դուք լինեք ուրախ, միշտ ժպիտով եւ միշտ երկար ապրեք։ Բժշկական կենտրոնում ամեն տարի երեխաների պաշտպանության միջազգային օրը նշվում է յուրահատուկ կերպով։ Այս տարի այդ հաջելի պարտականությունը կատարում են փոքրիկ երգիչները։ Հավով ձեր հունիսի 1-ը, թող ձեր կյանքում ամեն ինչ լավ լինի, ու շատ ապրեք, նոր ասկսում կյանքը, բայց առաջում ամեն ինչ լավ կլինի, հաստատ ու հետաքրքիր բաներ։ Մենք մեր համերգով ուզում ենք ասենք, որ փոքրիկ երեխաները առողջ մեծանան, լավ մեծանան, որ միշտ ապրեն կապույտ երկնքի տակ։ Ես ուզում եմ, որ դուք բոլորդ միշտ առողջ լինեք, երջանիկ լինեք եւ միշտ ապրեք կապույտ երկնքի տակ։ Մաղթում եմ, բոլորը միշտ ուրախ լինեն, բարև եմ տալիս բոլոր երեխաներին, շնորհավորում եմ հունիսի 1-ը եւ ցանկանում եմ բոլորը առողջ լինեն։ Այս տարի որոշեցինք շնորհավորել ոչ միայն Շենգավիթ բժշկական կենտրոնում ծնված եւ բուժում ստացող երեխաներին, այլ նաև Հայաստանի փոքրիկ երգիչների երգչախմբերին, որոնք էլ իրենց հերթին շատ գեղեցիկ կանակնկալ են պատրաստել։ Այսօրվա ծրագիրը կրում է երաժշտությունը բուժում է խորագիրը, չէ՞ որ բժշկական միջամտություններից զատ նաև բուժում է արվեստը, սերը, հոգատարությունը։ Ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունս հայտնել Հայաստանի փոքրիկ երգչախմբին մայեստրո Տիգրան Հեքեքյանի գլխավորությամբ այսօր ավելի գեղեցիկ եւ հեքիաթային դարձնելու համար։ Ցանկանում եմ, որ մեր բոլոր բալիկները լինեն ժպիտով, ուրախ եւ շրջապատված լինեն անսահմանափակ հոգատարությամբ։ Անմոռանալի եւ անակնկալներով լի օր, որ այստեղ լույս աշխարհ եկած եւ բուժվող երեխաները դեռ երկար կհիշեն։ Հաջորդ տարի եւս տոնը կնշվի, ասում են կազմակերպիչները, սակայն մի փոքր այլ ձևաչափով, նոր անակնկալներով ու կրկին անմոռանալի պահերով։ Անի Մնացականյան, Մկրտիչ Ոսկանյան, իրական լուրեր։ Յուրաքանչյուր երեխա եզակի է, մանուկների տոնն իմ գործընկերուհին անցեկացրել Դաունի համախտանիշ ունեցող փոքրիկների հետ։ Կենս ուրախ, բարի, շփվող ու ջերմ գրկախառնությունների սիրահար, իրական լուրերի օբյեկտիվում են արև երեխաները։ Ամենագունեղ տրամադրությունը հաջորդ տեսանյութում։ Յուրաք
յուրաքանչյուր երեխա եզակի է, ծնողները պետք է հիշեն դա։ Նախքան կսկսեն իրենց երեխայի հաջողությունները համեմատել մյուս երեխաների հաջողությունների եւ ձեռքբերումների հետ, չմոռանալով, որ երեխայի ձևավորման եւ զարգացման համար կարեւոր նշանակություն ունեն մի շարք գործոններ։ Արև երեխաների առողջության եւ զարգացման կենտրոնի հատուկ հոգեբան մանկավար Աննա Գևորգյանն այսպես է սկսել երեխաների հոգեբանության մասին իր հոդվածը։ Կենս ուրախ, շնորհակալ, բարի, սիրառած, շփտեր է, շփվող ու ջերմ գրկախառնությունների սիրահար։ Նրանք էլ արև փոքրիկներն են, դա ունի համախտանիշ ունեցող երեխաներն ու պատանիները։ Մոնտեն իմ զավակն է, իմ արև տղան է, եւ Մոնտենը եղել պատճառը, որ մենք բացել ենք կենտրոնը, որտեղ իր ծնունդով սկսվեց, երբ որ տեսանք, որ Հայաստանում չկա իրենց համար որևէ կենտրոն, սկսեցինք հետաքրքրվել եւ իր ծնունդով բացվեց կենտրոնը, եւ Մոնտեն այսօր համարվում է հայ արևների դեսպանը աշխարհում։ Կենտրոնը անվճար է բոլոր ծառայությունների մատուցում երեխաներին, այսօր արդեն ունենք 150 երեխա եւ ավել գրանցված, բայց կարողանում ենք 75 երեխայի ծառայություններ մատուցել։ Դա ունի համախտանիշով երեխաները մի շարք առանձնահատկություններ են ունենում, որոնց պատճառով իրենց տարեկակիցներից ուշ են անցնում զարգացման սովորական փուլերը, բայց այդքանով հանդերձ նրանց մեծամասնությունը կարողանում է անել այն, ինչ կարողանում են անել մյուս երեխաները։ Ուզում ենք ապացուցել, որ այս երեխաները կարող են կարծատիպերը կոտրենք եւ խնդրենք հասարակությանը, որ սիրով, ջերմությամ վերաբերվեն այս երեխաներին եւ իմանան, որ նրանք առանձնահատուկ երեխաներ են թեկուզ, բայց կարող են ավելին, քան իրեն կարծում են։ Այսօր ծաղրացուները այսօր լինելու գալու են ուրախացնել մեզ, երկար է լինելու եւ ուրախանալու են։ Չէ՞։ Հա։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել թե իրենց եւ թե տնօրինությանը, իդեմս Սյուզի Մանուկյանին այսօր գեղեցիկ որը կազմակերպելու համար արևներին։ Նրանք իսկապես կարող են։ Տիգրան Գևորքյանն է հատուկ օլիմպիադայի լողի աշխարհի կրկնակի չեմպիոն։ Ես լողի աշխարհի կրկնակի չեմպիոն եմ եւ աշխատում եմ աուտիզմ ունեցող երեխաների հետ Դելֆին լողավազանում։ Ես ինքս մարզիչի օգնականն եմ։ Ես 2007 թվականին չեմպիոնա պարապում եմ լող։ Ես ուզում եմ դնել դասը, ուզում եմ խաղալ կինո։ Ես թաթերը խմբակրում եմ, խաղում, զանգակներին նվագում եմ։ Ես հավաքում եմ քտածը, սակամը մատերական քտերական եմ գնում Արևիկի մոտ, շատ եմ սիրում, ես դերասանուհի եմ։ Այո։ Շարում եմ Լուսին մեկին։ Սավավա։ Հասարակության վերաբերմունքն ու կարծրատիպերը կոտրելու կարևորության մասին է խոսում ծնողներից Էլզա Զաքարյանը։ Կարծիքներ կային, որ պետք է թողել երեխային, կարծիքներ կային, որ նորմալ երեխա է, ուղղակի առանձնահատուկ մոտեցում է պետք, այսինքն կարծրատիպերը բաժանվում են 50-50, նա ոչ միայն ընտանիքի, նա ամբողջ մանկապարտեզի, իր դպրոցի, ամբողջ բակի ուրախությունն է եւ անգամ իրենով են մեզ ճանաչում, այսինքն ասում են Կատյայի մաման է, պատահական տեղեր, որ ես ինքս ինձ շատ զարմանում եմ, ասում եմ Կատյա, քեզ որտեղից գիտեմ։ Չկար ինչ-որ մի կազմակերպություն, համենայն դեպս ես տեղյակ չէի դրա մասին, որտեղ կարող են թե երեխաները միմյանց հետ շփվեն, թե ծնողները աջակցություն ստանան։ Դա ունի համախտանիշ ունեցող երեխաներին հնարավոր չէ բուժել, չէ որ այն հիվանդություն չէ, սակայն նրանց հնարավոր է օգնել, աջակցել ու հավատալ, որ նրանք կարող են։ Այսօր երեխաների պաշտպանության օրն է, շնորհավոր հունիսի 1-ին։ Զարա Ղազարյան, Ժոր Հովսեփյան, Իրական Լուրեր։ Ինձտեղ ամուսնության առաջարկ արեցին, եթե ճիշտ հասկացա։ Վաո, առաջին դեպքն էր, գիտես։ Հա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ծննդյան օրվա արթիվ շնորհավորական ուղերձներ է ստացել տարբեր երկրների ղեկավարներից։ Հայաստանի վարչապետին իր գործընկերները մաղթել են քաջ առողջություն, հաջողություն իր գործունեության մեջ։
Հունիսի 1-ին հերախոսազրույց է տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի միջև։ Ռուսաստանի Դաշնության նախագահը Հայաստանի վարչապետին շնորհավորել է ծննդյան օրվա առիթով և լավագույն մաղթանքներ փոխանցել նրան։ Զրուցակիցները քննարկել են նաև Ռուսաստան-Հայաստան երկկողմորակարգի մի շարք հարցեր, անդրադարձ է կատարվել տարածաշրջանային խնդիրներին հայ-ադրբեջանական սահմանային իրադրությանը։ Ռուսաստանի նախագահը ողջունել է Հայաստան-Ադրբեջան սահմանի դեմարկացիա և սահմանային անվտանգության հարցերի հանձնաժողովի առաջին հանդիպումը և վերահաստատել է Ռուսաստանի պատրաստակամությունն աջակցել սահմանների դեմարկացիայի գործընթացին։ Ընդգծվել է, որ համաձայն պայմանավորվածության հանձնաժողովի հաջորդ նիստը տեղի կունենա Մոսկվայում։ Անդրադարձ է կատարվել տարածաշրջանային կոմունիկացիաների բացման խնդրին և երկկողմ աշխատանքային խմբի աշխատանքներն ակտիվացնելու պայմանավորվածությունը ձեռք բերվել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ տպավորություններ է կիսել Բրյուսելյան վերջին հանդիպումից և մտահոգություն հայտնել հանդիպումից հետո քննարկումների EU-ցյան հետ կապ չունեցող մեկնաբանությունների առիթով։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն այսօր հերախոսազրույց է ունեցել Սաուդյան Արաբիայի Թագավորության արտաքին հարաբերությունների պետնախարար Ադել բին Ահմեդ Ալ Ջուբեյրի հետ։ Կողմերը քննարկել են Սաուդյան Արաբիայի և Հայաստանի միջև համագործակցության երկկողմ և բազմակողմ օրակարգերի ձևավորման հարաբերությունների զարգացման հեռանկարները։ Հերախոսազրույցի ընթացքում նշվել է երկու երկրների միջև առևտրատնտեսական կապերի ակտիվացման և ներդրումային ծրագրերի իրականացման կարևորությունը։ Նախարար Միրզոյանը զրուցակցին տեղեկացրել է, որ Հայաստանն աջակցում է World Expo 2030-ը Ռիադում անցկացնելու Սաուդյան Արաբիայի հայտին։ Պոստային առաքանիներից հայտնաբերվել է խոշոր չափականակի 3 կիլոգրամ 680 գրամ թմրամիջոց, ներկայացնում են Պետական Եկամուտների Կոմիտեից։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը շարունակում է անզիջում պայքարը թմրամիջոցների և հոգեմետ նյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ։ Որպես Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության և արևմտյան մաքսատուն վարչության աշխատակիցները համատեղ Հայ-Փոստ ընկերության փոխանակման կենտրոնում Ավստրալիա ուղարկող միջազգային երկու առաքանիների նկատմամբ իրականացրել են մաքսային տեսազանում։ Այնուհետև կատարվել է զնում և Հայաստանի Հանրապետությունից Իրան Իսլամական Հանրապետության քաղաքացու անունից դեպի Ավստրալիա ուղարկող միջազգային փոստային առաքանիներից յուրաքանչյուրի միջից հայտնաբերվել է մեկական արծաթագույն լիսեր։ Հիշալ առաքանիների միջից հայտնաբերված երկու արծաթագույն լիսերները հատուկ գործիքների միջոցով կտրելու և մասնատելու արդյունքում դրանց միջից հայտնաբերվել է 3 կիլոգրամ 680 գրամ ընդհանուր քաշով ափիոն տեսակի թմրամիջոց, որի շուկական գինը գերազանցում է 200,000 ԱՄՆ դոլարը։ Փաստի արդիվ Պետական Եկամուտների Կոմիտեի քնչական վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 267.1 հոդվածի հանցագործության հատկանիշներով հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքնություն։ Անկանխիկ առևտուրն ու ծառայությունների դիմաց վճարը ավելի շահեկան, հուլիսի 1-ից քարտով թոշակ նպաստ ստացողներին կվերադարձվի 10% հետ վճար։ Կառավարության որոշմամբ յուրաքանչյուր հաջորդ ամիս պետական սոցիալական աջակցության ծրագրերից օգտվողները մինչև 5,000 դրամ ավելին կստանան։ Հետ վճարը կհաշվարկվի նախորդ ամսվա անկանխիկ գնումների հանրագումարից, ներկայացնում են կառավարության իմ գործընկերները։ Ալեքսանդր Մադոյանը ժամանակին համընթաց է սիրում քայլել աշխատավայրում, առաջիններից էր, որ աշխատավարձը քարտով էր ստանում, կենսաթոշակի անցավ, սկզբունքը չփոխեց։ Ընկերներս էլ որ սկսեցին ասել, ասացի ավելի լավ է գցեք քարտի վրա, ոչ թե սպասեք օրերով, ժամերով, երբ թոշակը կբերեն։ Թոշակը անկանխիկ է ստանում, բայց ծախսել սիրում է կանխիկ, երիտասարդ տարիներից մնացած սովորություն է։ Օրական ոնց Միչելնի թորնիկետ միտեղ մտնում ես խանութ ես, ազում են, ազում, տղամարդը տնից դուս է գալի, պետք է գումար լինի ջեբը, որ ինքը արքային դուս գա էլի։ Լուրերին հետևում է գիտի, գործարկվելու է ծրագիր, որ եթե թոշակի գումարը տնօրինի անկանխիկ, եկամուտը մի որոշ կավելանա, իր համար դժվար չէ այդպես էլ կանի։ Ինչը գա էլի օգուտ է, էլի ասեմ, ես որ բան չէ։ Կառավարության մայիսին ընդունած որոշումն ուժի մեջ կմտնի հուլիսից, առևտուր անելիս կամ որոշ ծառայությունների դիմաց անկանխիկ վճարելու դեպքում կենսաթոշակառուները հաջորդ ամսվա թոշակետ կստանան նախորդի անկանխիկ գործարկներից 10% չափով հետ վճար։
Որոշումը վերաբերում է նաև անկանխիկ նպաստացող քաղաքացիներին, ընտանեկան սոցիալականից մինչև 2 տարեկան երեխայի խնամքի կամ 3-րդ ու 4-րդ երեխայի ծննդով պայմանավորված ավելացվելու են անկանխիկ եղանակով, ուրեմն վճարումներ ընդունելու հնարավորությունները, անկանխիկի շրջանառությունը մեծացնելու կամ գործիքներ, որոնք որ ներդրվում են եւ սա ըստ էության այդ քաղաքականությանը նպաստող, գնողունակությունը բարձրացնող եւ սոցիալական խնդիրները մեղմող եւս մեկ գործիք է, որը համապատասխանում է պետության մյուս քաղաքականության Հետվճարման ենթակա գումարը քեշբեքը կհաշվարկվի քաղաքացու ամսվա ընթացքում անկախ կատարած գնումների եւ վճարումների հանդրագումարից, բայց չի գերազանցի 5000 դրամը։ 10% հետվճարի 5% պետությունը կտա, 5%-ը կառավարության սոցիալական նախաձեռնությանը միացած գործընկեր բանկերը, հավասար մասնաբաժնով յուրաքանչյուրը կներդնի մոտ 5-6 միլիարդ դրամ։ Հետվճարի մեխանիզմը կգործի նաեւ կոմունալ վճարումների դեպքում։ Եթե կոմունալ վճարումները մեր քաղաքացիները կկատարեն անկախ եղանակով եւ տվյալ բանկի բանկոմատի միջոցով, որպեսի բանկը հնարավորություն ունենա տեսնելու այդ ուղղմ վճարումները, կոմունալ վճարումներից նույնպես կստանան 10% մինչև 5000 դրամ հետվճար։ Նախաձեռնությանը միացած գործընկեր բանկերի անունները կհրապարակվեն հունիսի 1-ին աշխատանքի եւ սոցհարցերի նախարարության կայքում։ Ցանկում իրաց բանկի անունը գտող քարտապաններին մնում է, որ գնումների դիմաց վճարելիս նախապատվությունը տան անկանխիկին։ Ցանկում չընդգրկված բանկերի շահառուներն էլ 1 ամիս ժամանակ կունենան փոխելու իրենց բանկը միանալու ծրագրի գործընկերներից որևէ մեկին։ Մենք այժմ ունենք 560,000 հոշակառու, որից 390,000-ն արդեն իսկ օգտվում է բանկերից։ Այսինքն հստակ կարող ենք ֆիքսել, որ 390,000 կենսաթոշակառու շատ լավ տիրապետում է այդ ֆինանսական գործիքներից օգտվելու հմտություններին եւ որովիցե խնդիր չի ունենում։ 80,000 նպաստառուներից էլ նպաստը անկանխիկ են ստանում, մոտ 1400-ը տարվակեցից մեկնարկող նախաձեռնությամբ ակնկալվում է, որ քարտային վճարման համակարգին միացողները կավելանան, կակտիվանա անկանխիկ դրամաշրջանառությունը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածել հերքելով Ադրբեջանի պաշտպանության նախարարության հերթական հայտարարությունը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերթական անգամ տարածել է հայկական կողմից հրադադարի ռեժիմը խախտելու վերաբերյալ հաղորդագրություն, որում պնդում է, թե Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները մայիսի 31-ի երեկոյան և գիշերը կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան և հյուսիսարևելյան հատվածներում տեղակայված ադրբեջանական մարտական դիրքերի ուղությամբ։ Նշված տեղեկությունը չի համապատասխանում իրականությանը։ Իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է և գտնվում է Հայաստանի զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո, հայտնում են նախարարությունից։ Ներսես Սիմոնյան մեծ հայրենականին նավատորմի անձնակազմում կրված 98-ամյա վետերանի մարտական հուշերը ներկայացնում են զինուժի իմ գործընկերները։ Они сражались за Родину и победили. Всё. Այս վերնագիրը գրող նկարով է սկսվում Ներսես Պապի գրեթե ամբողջ կյանքը պատկերող ալբոմը։ Ներսես Սիմոնյանը հայրենական մեծ պատերազմի վետերան է։ Ընդամենը 17 տարեկան է եղել, երբ մեկնել է ռազմաճակատ։ 1942 թվականի օգոստոսին զորակոչվեցի բանակ։ 10 ընկերներով 7 հոգի, 7 դպրոցականներ նույն դասարանից մեկնեցինք բանակ։ Հատ-հատ հիշում ու պատմում է բոլոր ճակատամարտերի ու տեղային կռիվների մասին, առանց բաց թողնելու որևէ մանրուք։ Ֆաշտական Գերմանիան հասել էր մինչև Կովկասյան լեռները։ Մենակ մնացել էր Սևծովյան ափը, Նավրասիսկից մինչև ուրեմն Գագրա։ Հենց այդ ժամանակ էլ Ներսես Սիմոնյանն ի զինակիցներով, որ նախկին դասընկերներն էին սկզբում, մասնակցում է Նովորոսիսկի ազատագրմանը։ Ծառայում էր 318-րդ ռուսական դիվիզիայում, իսկ հայկական դիվիզիան մեր հարևաններ դեպի Պարտուքի վրա։ Եվ հենց հայկական դիվիզիայի հետ համատեղ ուժերով հնարավոր է լինում պարտության մատնել թշնամուն և 1943 թվականի սեպտեմբերի 16-ին ազատագրել քաղաքը։ Այստեղից երիտասարդ զինվորները շարժվում են դեպի Ղրիմ ու Սևաստոպոլ և արդեն 1944-ի մայիսին ազատագրում։ Սևաստոպոլը գրավելու ժամանակ վիրավորվեցի, հենց մայիսի 8-ին վիրավորվեցի, ինին էլ ազատագրեցին քաղաքը։ Ներսես Պապի վնասվածքը բավականին ծանր էր, երկար ժամանակ պահանջվեց, որպեսզի վերականգնվի և դարձյալ ոտքի կանգնի։ 6 տարի կաստիլերով քայլել եմ։ Հիմա իմ ոտքը նույն միջանն է ճիշտ։ Ներսես Պապը պատերազմի դրվագները վերհիշելիս դարձյալ մտովի հետ է գնում և նորից վերապրում ամենվարկյանն ու պահը։ Ես այնպես եղավ, որ շախշախեցինք, նրանց նավերը նույնպես մեր ծովից փակեցինք և նրանց բոլոր նավատորմը կործանեցի կաշտին։ Մենք մեր վրեժը լուծեցինք նրանցից, ճիշտ է, նրանք կատարեցին իրենց, բայց մենք էլ մերը կատարեցինք և ծրամուն վերջնականապես շախշախեցինք Ղրիմում։
Պատերազմի ավարտից հետո վետերանը վերադառնում է հայրենի Բոգդանովկա գյուղ, որտեղ էլ հանդիպում է իր կյանքի մեծ սիրուն, ասում է՝ միանգամից սիրահարվեցի։ Հարևան գյուղը ավարտել էր, նա մանկարժական տեխնիկում էր ավարտել, մեր գյուղ եկավ ուսուցչուհի, սիրահարվեցի, կապուստացա այդ ինքնուրույն։ Բախտավոր եղավ։ Բախտավոր ամուսնության արդյունքում էլ 4 զավակ ունեցան, 2 որդի, 2 դուստր։ 50 տարի էլ դպրոցի ուսուցիչ եղավ, որից 24 տարին դպրոցի դիրեկտորի եղել։ Եվ քանի որ արդար էր ու օրենքի տարին հավատարիմ, ժամկետը լրանալուն պես պաշտոնից ազատման դիմում գրեց, ինչպես ինքն է ասում, պատվով։ 60 տարից լրացավ, ասի շրվակալի, այդպես եմ արել։ Վաստակով ուսուցիչ կոչում եմ ստացել, փեսացու քույրս էր այստեղ կողքի, ես էլ կերոջ հետ այստեղ կոլեկտիվի անդամ եմ։ Նկարում ես մյուս, այնտեղ լավ նկարներ կան նկարի այնտեղ։ Եսիկ արդեն թորներից է, թորներից մեկն է։ Աղջիկասի տղան եսիկ, իրա դարիկով երեխաներով, ես էլ հետ ես։ Մեծ հպարտությամբ է պատմում 11 թորների և 10 ծորների մասին, ասում է բոլորն էլ բարձրագույն կրթություն են ստացել և դարձյալ թերթում հուշերի ալբոմն ու հանդիպում ընկերոջը։ Ես էլ իմ ֆրոնտավոր ընկերն է, սա Բերլին է հասել, բայց մացելի չկա, իմի դրա համար տակը կրել եմ, նրանք փառքով վերադարձան, ինչպես երազ եկան անցան, այդ կրիած, չնայած ես չեմ անցել, կանցնեմ, ոչինչ, ինչի մնացի։ Անկեղծանում է, դժվար պահեր շատ են եղել դրանցից թերևս ամենածանրը, որդու անժամանակ կորուստներ։ Կինս մահացավ, երբ ես տղաս մահացավ, այն բաչը, 4 ամիս է տամեր ապրեց, այդ չկարողացավ տանիլ, ես էլ ծանր հիվանդացայք, մեր ծանր կորուստ էլ տեսալ իմ, որից հետո նոր կարգավորվել եմ, 2 անգամ ապերացիա եմ ծրոյ, վիրատման եմ ենթարկվել, ու կարողացել եմ հաղթարել, այսօրվա վիճակով ես։ Եվ այն ու ամենայն իր գրեթե մեկ դարյա ճամփորդությունն իր բոլոր վայրեջքներով ու վերելքներով Ներսես պապը հաջողված է համարում։ Կյանքը շատ քաղցր է, կյանքից քաղցր բան աշխարհ չկա։ Մեկ դարյա բարձունքից երիտասարդներին իր մաղթանքն է՝ լավ հայ լինել, ընտանեկան ու ազգային արժեքները պաշտպանել, լավ կրթություն ստանալ և նվիրումով աշխատել։ Հայրենիք սիրեն, մեկ էլ ես մենակ դե չեգնեն այսպես ինչու փոքր բաների համար, իրենց փոքր ինչու օգուտի համար բաների, նրանք պիտի տեսնեն հայրենի նախ առաջերտին սիրենի ծնողներին, հետո աշխատասիրություն ունենան, աշխատասիրությունը, մասնագիտություն ձեռք բերեն, որ կարողանան բերել հետ։ Եվ ավելացնում, մշտապես հիշեն պապերի գործած սխրանքների մասին, պատմական հաղթանակի մասին։ Չպետք է մոռանալ դա, ովքեր մոռանա, ժողովրդական առազը, ով մոռանա, թող կուրանա։ Այժմ Ներսես պապը հնարավորինս ակտիվ կյանք է վարում, հաճախ հանդիպում վետերան զինակիցներին։ Վետերանները խորհուրդ են հրավիրում, այնպես գնում եմ, հանդիպման եմ շատ գնում, ջալոց, այդ էլ ասեմ ձեզ։ Ազատ ժամանակ էլ ընթերցանությամբ է զբաղվում, սա էլ վերջերս կարդացած գիրքն է։ Մկրտի Սարգսյանի «Խաչված քաղաքն» է։ Եվ սովորույթի համաձայն ամեն մայիսի 9-ին ընդառաջ պահարանի ցանում է խնամքով պահած պիջակը և ցուցադրում 5 տասնյակից ավելի մեդալներն ու շքանշանները։ Ամենաթանկը սրանք են, երբ եկ էլ դեսանտիրը, սա է ամենաթանկը, որ գրել են, 30 օր շրջապատման մեջ ենք մնաց, սա սուզիլ։ Զարուհի Ռշտունի, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուժ։Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով, պետք է հասցեագրել հակամարտության հիմքում ընկած պատճառները, Շարլ Միշելի խոսնակը հայտարարություն է տարածել հայ-ադրբեջանական հարաբերությունների մասին, ողջունելով մայիսի 24-ին տեղի ունեցած երկու երկրների սահմանային հանձնաժողովների պատմական առաջին հանդիպումը և ընդգծել Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանի երկայնքով կայունության և անվտանգության ապահովման բացառիկ կարևորությունը, քանի որ սահմանազատման գործընթացը շարունակվելու է։ Նշվում է նաև, որ Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը առաջիկա օրերին կայցելի տարածաշրջան հետևելու քննարկված բոլոր հարցերի ընթացքին։ Հունաստանի արտգործնախարար Նիկոս Դենդիասն Անկարային խորհուրդ է տվել զերծ մնալ վիրավորանքներից և հարաբերությունների մշտական սերումից, ընդգծելով, որ Հունաստանը ճիշտ է, երբ ասում է, որ Թուրքիան իրեն սպառնում է։ Ես լիովին հասկանում եմ Թուրքիայի գրգռվածությունը Հունաստանի նկատմամբ, ՄԱԿ-ին ուղղված նամակի պատճառով է, որը վերաբերում է հունական կղզիների ապարազմականացման
վերաբերյալ Անկարայի պահանջներին եւ որում ենք համոզիչ եւ իրավաբանորեն հիմնավորված պատասխանել ենք Թուրքիայի բոլոր պահանջներին, սակայն ես կարծում եմ, որ թուրքական կողմը պետք է խուսափի վիրավորանքներից, պիտակավորումներից, հարաբերությունների մշտական սրումից, դա ոչինչ չի տալիս, ասել է Դենդիասը։ Նրա խոսքով Հունաստանը շարունակելու է իր ընտրած ճանապարհը, հիմնված միջազգային իրավունքի, միջազգային ծովային իրավունքի, միավորված ազգերի կազմակերպության սկզբունքների եւ եվրոպական եւ համաշխարհային արժեքների վրա։ Միջազգային անցուդարձի այսօրվա կարևոր գլխագրերը կներկայացնի Լուսինե Ղարսայանը։ Այսօր ամբողջ աշխարհում նշվում է երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Եվրոպայում ապրող բոլոր երեխաների կյանքն ու առողջությունը վտանգված էր։ ՄԱԿ-ի կողմից ստեղծված նոր գործակալությունը գործի է անցնում այդ երեխաներին սնունդ, հագուստ եւ առողջապահությունն ապահովելու համար։ 1959 թվականին ՄԱԿ-ի գլխավոր անսամբլիան ընդունում է երեխաների իրավունքների հռչակագիրը, որով սահմանում էր երեխաների պաշտպանության, կրթության, առողջության պահպանման, ապաստանի եւ լավ սնվելու իրավունքները։ 1965 թվականին կազմակերպությունը արժանացել է խաղաղության Նոբելյան մրցանակի ազգերի միջև եղբայրության խթանման համար։ Այսօր UNICEF-ն աշխատում է ավելի քան 190 երկրներում եւ հատուկ ջանքեր է կենտրոնացնում առավել խոցերի եւ մեկուսացված երեխաներին հասնելու համար՝ իշահ բոլոր երեխաների եւ ամենուր։ Յուրաքանչյուր երեխա ունի առողջության, կրթության եւ պաշտպանության իրավունք եւ յուրաքանչյուր հասարակություն ունի իր ներդրումը երեխաների կյանքի հնարավորությունների ընդլայնման գործում։ Միացյալ Նահանգների վարչակազմի բարձրաստիճան Պաշտոնյան ճեպազրույցի ժամանակ հայտարարել է, որ հունիսի 1-ին Վաշինգտոնը կներկայացնի Ուկրաինային ռազմական օգնության նոր 11-րդ փաթեթը, որը գնահատվում է $700 միլիոն. Նոր փաթեթը կներառի հիմարս հրթիռային համակարգեր, ռադարներ, ուղաթիռներ, մեքենաներ եւ հակատանկային զենքեր, ինչպես նաեւ նախկինում մատակարարված սարքավորումների պահեստամասեր։ Սակայն այս առիթով Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ Ուկրաինան չի պատրաստվում գործողության մեծ շարավողով հրթիռային համակարգեր օգտագործել Ռուսաստանի տարածքին հարվածներ հասցնելու համար։ Նա ասել է, որ ինքը գիտի, որ Սպիտակ տանը խոսում են, որ իրենք կարող են դա օգտագործել Ռուսաստանի վրա հարձակվելու համար։ Նա շեշտել է, որ իրենք չեն պլանավորում գրոհել Ռուսաստանի վրա։ 23,000-ից ավելի ուկրաինացիներ Միացյալ Նահանգների մուտքի թույլտվություն են ստացել նախագահ Ջո Բայդենի վարչակազմի ուկրաինացի փախստականների համար նոր ծրագրի շրջանակներում։ Տեղի հեռուստաալիքներից մեկը նշում է, որ նրանցից 6,000-ն արդեն ժամանել են Միացյալ Նահանգներ։ Բայդենի վարչակազմն ավելի վաղ պարտավորվել էր մինչև 100,000 ուկրաինացիների ընդունել։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին համաձայնել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպում կազմակերպելու առաջարկին։ Եվ նույն ժամանակ նա տեղեկացրել է, որ հանդիպման ձևաչափերի մասին առայժմ քննարկում չկա, խոսքը նման հանդիպմանը սկզբունքորեն համաձայն լինելու մասին է։ Դուբայում առաջին շների սրճարանն է բացվել։ Այնտեղ կա շների համար նախատեսված ուտելիք, սուրճ եւ տորտ։ Այս ամենը մատուցվում է բացառապես շներին։ Սրճարանը բացվել է կորեացի մասնագիտությամբ հացթուխ սննդաբան եւ ընտանի կենդանիների մեծ սիրահար Հյուսնուկ Գուի կողմից։ Լուսինե Ղարսայան, Իրական Նուրեր։ Եվ որվա վերջում եղանակային կանխատեսումների մասին, հունիսի 1-ից 6-ը Հանրապետության շրջանների որոշ մասերում ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին կբարձրանա 4-ից 6 նիշով։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք։